Դու գնա, Պետրոսը թող գնա, Նիկոլը թող գնա, Արարատ Միրզոյանը թող, Սուրեն Պապիկյանը գնային, Անդրանիկ Քոչ, դուք գնացեք, եվրոներով գնացեք։ Արցախցիները այնտեղ ապրում էին մինչև ձեր իշխանության գալը, եւ իրանց զինված ուժերն էլ ունեն, իրանց ոստիկանությունն էլ ունեն, պետականություն, հանգիստ ապրում էին։ Դուք գնացիք, խոստացաք, ասիք՝ մենք հեղափոխություն ենք արել, որ եկենք, որ գանք, ձեր այս կարգավիճակը, որ ճանաչված չի, միջազգայինորեն ճանաչենք, ավելի անվտանգ, ավելի բարեկեցիկ ստեղծենք, այդ խոստացել եք, մարդկանց տուն տեղ ավիրել եք, մարդկանց սարքել եք ցեղասպանության զոհեր, փախստականներ, բռնի տեղահանվածներ, մի հատ էլ ասես լկտի ձևով նստած դրանց հասցեին խոսում է։ Չէ, Պետրոս, էսի անպատիժ չի կարա մնա, Պետրոս։ Դու քո պատժի մասին մտածի, դու էլ քոն։ Այսինքն պետք չի որ դուք մտածեք, մտածողը մենք ենք, մենք էլ մտածում ենք ու դուք դա ստանալու եք ուղղակի։ Դուք ելելու եք այդ պատժի շահառուն, արտոնյալներ, այդ պատիժը կրելուց, արտոնյալ, այն ձեր հասանելիք պատժից բացի, մի հատ էլ լրացուցիչ արտոնյալ պատիժ կստանաք։